Նաև ես, ես Գորգ Արաբեդյան եմ, ես կարտասանեմ 4 եղանակը, թե գարուն է նախնախշում, նա ինչեր է մեզ բերում, ծիլու ծաղիտ կանաչ խոտ, ալու, ալվա վարշաղոտ, թե ամար է շոգ համար, ինչ է բերում մեզ համար, ծոր են գարի ու հաճար, ամեն հոգսի դեղու ճար, թե աշունը պտխաբեր, ինչ է բերում մեզ նվեր, նուր սերկևիլ տաց խնձոր, դեղց խաղող մեղրածոր, թե ձմերը ծրտաշունչ, ինչ է թապում լուրում մունչ, պատիլ պատիլ, պապուկ ջյուն, արձա դիպես պսպղում, ստեսություն։